Երեք տասնամյակ առաջ ծնողները Սարո Մկրտչյանին բերել են Թադեի վանքում մկրտելու։ Այն ժամանակ դեռ Թավրիզում ապրող ընտանիքի համար այստեղ մկրտվելը չգրված օրենքի նման էր։ Հիմա ծննդավայր ատրպատականի նահանգը թողել է Թեհրանի թեմական խորհրդի անդամ է, սակայն ոչ մի գործ նրան չի կարող խանգարել, որ ամեն տարի Սուրբ Թադեի հիշատակության օրը լինի Ղարաքիլիսայում։ Սա կարևոր ուղտ է, որ ամեն տարի ամռան տապին Իրանի հյուսիս է բերում հազարավոր ուխտավորների։ Թադեի վանքը մեզ համար, Իրանայության համար, իմաստնավոր ատրպատականի ժողովրդի համար ունեցել է միշտ իր կարևոր դերը։ Այստեղ ժամանակին եղել է մեր ազգային ազատագրական շարժումներին, ասենք ֆեդայական շարժումների, ինչ որ մեր ֆեդայիների ապաստանն է։ Սուրբ Թադեի վանքը Իրանի տարածքում թերևս ամենաուսումնասիրված պատմական հայկական հուշարձաններից է։ Թադեոս Առաքյալի վանքից բացի Իրանի տարածքում 650 եկեղեցիներից ևս մի քանիսն այսուհետ միջազգային կառույցների ու կառավարության պահպանության ներքո են։ Իրանի տարածքում գտնվող հայկական կարևոր կոթողները տարիներ շարունակ ուսումնասիրում է Շերլե Ավետյանը։ Որոշ եկեղեցիներ, որ ավելի մեծ նշանակություն են, գոնե իրանահայերի համար կարելի ասել, փորձում ենք դրանց համար պետական բուջեներ ստանանք, որպեսզի կարողանանք վերանորոգենք այդ եկեղեցիները։ Վերջին 8 տարվա ընթացքում բավական մեծ թվով եկեղեցիներ վերանորոգվել, վերակառուցվել է պետության կողմից։ Հենց Շերլի Ավետյանի հետ էլ աշխատել է Հայաստանից մեկնած ուսումնասիրողների խումբը։ Սամվել Կարապետյանն արդեն երկրորդ տարին է ուսումնասիրում է Իրանի հայկական հուշարձանները։ Այս տարի ուսումնասիրության քարտեզում հայկական պատմական 5 գավառներն էին։ Կանգուն եկեղեցիներ կային, բերդեր կային, բավական լավ պահպանված։ Հատկապես Առատե ուրարտական ժամանակաշրջանի Վանի թագավորության շրջանից մնացած հայկական բերդերի քանակով, ուրեմն տարածաշրջանը հարուստ է, մինչև Խոյ և Մակու նմանապես, ոչ միայն Սալմաստու։ Պիտի ասեմ, որ հուշարձանները ամեն տեղ նկատելի էր, որ պետական հովանավորությունը առկա է, շատ-շատ տեղեր պետության ծախսով պարսպապատված, որպեսի երեզմանոցի տարածքը կամ եկեղեցու տարածքը, օրինակ ասենք անասուն կամ որևէ մեկը չմտնի։ Այս տարածքներում շրջելիս Սամվել Կարապետյանի խմբին հնագույն հուշարձաններից առավել ցնցել էր ազերի ու քուրդ գյուղացիների ասացները։ Ղարաբաղ անունով գյուղ կա, հիմա միայն ազերիներ են ապրում, ուրիշ լճի ափին է։ Եկեղեցին վերականգնել է Պարսկաստանի, Իրանի, ուրեմն Միրասե Ֆարհանգին, այսինքն մշակութային ժառանգության այդ հիմնարկությունը, բանալին էլ տվել են մի ազերի, որ եթե այցելուն լինի բացի։ Եկավ մարդը, բացեց, իմացավ, որ թե Հայաստանից են, թե Թեհրանից են խումբը, մանան, որ իմացավ Հայաստանից մարդիկ կա, բառացի եմ ասում խոսքերը, պարս գյուղացի մարդ, ազերի, հնում Հայաստանը մինչև էստեղ էր, դեռ էստեղից էլ ներքև, էս Հայաստան է, դուք իմանում եք, որ էս Հայաստան է եղել, մեզ է բացատրում։ Հուշարձանագետները գյուղերից մեկում գտել են նաև գլխատված հայ ֆիդայինների տապանաքարեր։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն Այսօր։